Ձեր նախկիշերն ինչպես անցավ, խաղաղեր արդյոք։ Գիշերը խաղաղ է, մեծամասն, ու հիմնա պատրաստությամբ մի դեպքի, երբ մի հարփած կամ չգիտեմ այլ նյութ օգտագործած քաղաքացի մոտեցել էր այս կողմում, որտեղ Արմենին էին Մարտիրոսյան, եւ հայհոյել էր բան, ոնց հասկացա, նրան ճանապարհել էին նորից հետ եկել բան, եւ մի փոքր քաշքշոց էր եղել, ոնց հասած տեղեկությունը համաձայն, որից հետո մարկել էին հարփածում գնացել էր, հիմա նաեւ Նիկոլը այդ մասին խոսեց, պետք է նորից էր ճամբարականներին ասել, որ ոնց հայհոյանքների բանի դեպքում սատրանքները չտրվում, որտեղ մեծաշուն հենց այդ տեսքով են լինում է սատրանք։ Այլ բան չի եղել միջադեպը, բոլոր ուստի մենք մի քիչ հետ ենք քաշել, որպեսզի ավելի կոմպակտ լինեն սահմանագծերը, այսպես ասած։ Հիմա տեսեք ճամբարում մաքրություն է, ավելի մաքրում ենք հատակախտ են հավաքում, եւ պատրաստում ժամը 2-ի հանրավաքին։ Պարոն Միրզյան, ըստ ձեզ ինչու ոստիկանությունը չի արձագանքում ու չեն էլ վերահսկում։ Ըստ էության ոստիկանությունը արձագանքել է, հայտարարություն են տարածել, որում նշում է, որ համաձայն հավաքների արդյունքը ապացուցում ասում ենք, մենք պետք է ունենանք կարգադրիչներ, համագործակցել ոստիկանությունը եւ այլն։ Ինչ մենք շատ լավ գիտենք, Նիկոլ Փաշինյան զրուցել է պարոն Սիբյանի հետ, իհարկե դրան հետո նորից երկու անգամ երեք խոսել են, այնպես որ դա համագործակցում է իշխան ճամբարականների եւ ընդհանրապես որպեսի բացառում, որ այդ միջարտերը պարոն բացի դրանից կարգադրիչները կան ամեն տեղամասի պատասխանատուներ, այնպես որ կարծես թե ամեն ինչ իրենով նորմալ է։ Պարոն Միրզոյան, երեկ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ այսօր գնալու են ՀԿ կենտրոնական գրասենյակի մոտ հաշուրջապակելու շենքը, սակայն երեկ մամուլում տեղեկություն տարածվեց, որ այսօրվա նիստ ՀԿ-ականների տեղափոխվել է Ծաղկաձոր, գուցե, չգիտեմ, հավատարի մնալով ձեր քայլ արշավին, հա, քայլ արշավով գնաք Ծաղկաձոր կամ ի՞նչ քայլ եք անելու։ Տեսեք, մենք բազմից ասել ենք, որ ունենք բազմաթիվ սցենարներ, եւ մենք իսկապես ունենք բազմաթիվ սցենարներ մտածած, բնականաբար ամբողջը հիմա չեմ ասի, բայց մարդկանց նախորդ կասվի ինչ քայլեր կարող են լինել, որպեսզի իմանան ինչի են մասնակցում, գիտեք դա մեր սկզբունքներից է, ուրեմն մենք կարող ենք գնալ ՀԿ գրասենյակ, կարող ենք չգնալ ՀԿ գրասենյակ, մենք հաշվի կառնենք Ծաղկաձորում այդ հավաք հանցկացնելու մասին լուրը եւ ըստ այդ մեր գործողություններ կլինեն, բայց մենք չկունենք, մենք նաեւ շահեկան վիճակում ենք այդ առումը, որովհետեւ նախորոք մենք ունենք բազմաթիվ ճյուղերով բազմաթիվ սցենարներ։ Իսկ առաջիկայում ինչ է սպասվում, թե կհայտարարվի։ Առաջիկայում չէ, հիմա կհայտարարվի, առաջիկայում ժամը 2-ի հանրավաքն է այստեղ։ Շնորհակալություն։